Ակումբի YouTube-յան էջով եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջով ավանդույթի համաձայն մենք ամեն երկու շաբթի հանդիպում ենք պարոն Ղազարյանի հետ, այդպես է ստացել շաբաթվա առաջին հյուրը միշտ լինում է պարոն Ղազարյանը։ Շնորհակալություն պարոն Ղազարյան, որ ավանդույթը չի խախտվում եւ այդպես է ստացվում, մենք նաեւ եւ սկսում ենք եւ ամփոփում ենք նախորդ շաբաթը։ Ինչպես միշտ շատ ուշագրավ բաներ են տեղ ունեցել, ես չգիտեմ, ամենքին ժամանակներում ենք ապրում, ինչը կարելի է ուշագրավ, որտեւ ավելի ճիշտ ողբերգական ժամանակահատվածում ենք ապրում, ընդհանրապես այս բաները քարը քարի, այսպես քանդելով, չէ, սխալ ասեցի, քարը քարի վրա դրեջը պատից այսպես բանը դուրս է գալիս, հիմա այսպես մի քանի բան է մնացել, էլի մի քանի կարևոր քարեր է, որ վերջնական փլուզման եզրին հասնենք, ասում են բան նոտաներով չպետք է, հա, հորետեսական, վատատեսական, թերևս ճիշտ է, որովհետև մենք իրականում գործ ունենք մեծ վտանգավոր ահռելի թշնամու հետ, ցավոք սրտի նախկին իշխանությունները դա չգիտակցեցին, հատկապես որ 4 կողմը նման իրավիճակ էր, մենք գիտենք, որ մի խելագար խեղկատակի բերեցին Վրաստան, Ուկրաինայում տեսանք ինչ տեղ ունեցավ 13-14 թվականից, ինչ է կատարվում Ուկրաինայում եւ այդ ամեն ինչը բերեց հասցրեց, որտեղ Մոլդովիայում ինչ է տեղ ունենում, երբ մի քանի երկիր այդ բարձր գիտակցումն ունեցան Բելարուսում, Ղազախստանում կարողացան պահել, որովհետև դեմոկրատիա, չգիտեմ, մարդկային արժեքներ, լիբերալիզմ, ազատ խոսք եւ այլն սրատակ մենք տեսանք, որ այլասերված արևմուտքի այդ այլասերված հատվածը, ոչ թե այն մեր ճանաչած արևմուտքը, որը իրոք բարձր մշակույթի այդ արժեքների կրողն են իրական եւ մի 2-3 հարյուրամյակ, այսպես ասած, մակարելով հասել էին այդ կետին եւ դրա կրողն էին իրական, չէ, իրականում մյուս հատվածը հաղթում է հաղթարշավով եւ հիմա հենց այդ հատվածը խժռում է իրական Եվրոպան, այդ արժեքները գրող Եվրոպան, որտեւ երբ որ մենք խոսում ենք, ասում են՝ դուք եվրոպական, չգիտեմ ինչ արժեք, դուք գիտեք այդ մշակույթը, այդ քաղաքականությունը եւ այլն, հա, ավելին քան գիտեմ, ռուսականն էլ ավելին քան գիտեմ, ու շատ ավելի բարձր է, այդ ամենով հանդերձ այնուամենայնիվ խժռվում է եւ Եվրոպան հիմա, այսպես ասած, աշխարհը ինքը բան ցնցումների մեջ է, մենք չկարողացանք ցավոք սրտի այդ հարվածը տանել, անպատասխանատու սաղը, չգիտեմ, այսպես ման գտնվելով մենք իրականում այս տանուլ տվեցինք, մեծ հաշվով տանուլ տվեցինք, բայց տանուլ տալը նշանակում է իրականում Հայաստանի, եթե պայքարը դադարեցնում ենք, որտեղ հիմա ես կարծում եմ ձեզ էլ, պարոն Ղազարյան, ինձ շատերն ասում են, դե արդեն ամեն ինչ ավարտված է, հուսահատությունը իրականում շատ մեծ է, որովհետև մենք տեսնում ենք հանձնում են պատասխանատուն, դիմադիր պատասխանատուների մեկի հետ խոսում է, ասում ինչ է սպասում, ասում է շատ վատ բաներ, ինչու, որովհետև հանձնում է, ինչու, որովհետև դիմադրություն չկա, այո, դիմադրության բաները բավականին թույլ է, ազգային շերտը բավականին թույլ է, դե գիտեք, ես թե Եվրոպան այդ արժեքները կրելով այսօր չի կարողանում դիմադրել, դուք տեսեք թե ինչ է կատարվում, ասենք մի երկրում ընդամենը, հա, ազգային արժեքներ բան, ավանդական ազգային արժեքներ գրող Իտալիայում, թվում է թե հաղթանակ եղավ, դա էլ այնպես են իրենք այս իրենց գլոբալիստական, չգիտեմ ինչ արժեքները լծրել արդեն այդ երկրներում, որ ինչ կարող են անել, դա էլ մի քիչ բան դժվար է պատկերացնել, ինչևէ, մենք այս բան արահետի մեջ ենք, նեղ խեղդվող եւ ամեն օր մեզ նոր այսպես աղետներ են լսնում ես ազգակործանը մեր գլխին, իրականում ինքն էլ մի սովորական խամաճի գործիք է, որտեվ ես ունեմ նաեւ ձեր կարծիքը լսել, պարոն Ղազարյան, ես մենք այսպես որ Նիկոլը, չգիտեմ, թիմը չէ, ինքը նա թույլ վախկոտ ողորմելի արարած է, բայց հզոր ահռելի մեծ թիկունքով, այդ իմ մեր մատնան շատ արևմտյան այդ թևի, թուրքական ահռելի փողերի, ադրբեջանական ահռելի փողերի, արևմտյան ահռելի փողերի եւ եկեք ընդունենք, որ շատ դժվար է պայքարել, բայց մենք այլ ճանապարհ չունենք, մենք պիտի այդ ճանապարհը բան շարունակենք, հատկապես որ ինքը ամեն օր իրենք իրենց մանիպուլատիվ, հիմա արդեն բավականին շատ բաց տեքստով մեզ հրամցում են այն, որ մենք գնում ենք այս ազգակործան բանը ճանապարհի վրա ենք եւ արդեն բաց տեքստով ինքը ասում է, օրինակ, վիրավորը այսօր ասել, չէ՞ կարծեմ։ Ուզում եք այդտեղից էլ։ Հա, ինքը թուրք բառից չի վիրավորում։ Այսինքն հիմա մեր ականջում դուք տեսեք 30 տարի հայատյացություն, ծնված օրից օրորոցում թուրքը ադրբեջանցին եւ դրանով ինքը եկավ դրա, որ այսօր մեր տարածքը ամբողջությամբ վերցրեց։ Ինքը դա ասում է որպես
բան ադելության խոսքի բանի իմաստով, բայց ասենք պարզ է, չէ, որ եթե ինչ-որ մեկին թուրք վիրավորում են, նկատի չունեն, թուրք հասարակության մեջ է կան շատ երևելի նշանավոր, նույնիսկ հայասեր գործիչներ, բայց քանի դեռ թուրքերի որպես հավաքական կերպարը ցեղասպանը, այսինքն հայ ժողովրդի հանդեպ ցեղասպանությունը իրագործել, ոչ միայն 105 տարի առաջ, այլ նաև հիմա 107 տարի առաջ. Բայց ինքն էլ ասեց, բան ուղղ ձեռնոց էց ալիվը ցեղասպանական, ինքը մի ամիս առաջ ասեց։ Մի ամիս չէ, այս այսօր, այդ նույն բանին զուգահեռ, ինքը ասում է Ադրբեջանը պատրաստվում է Արցախում իրականացնել նոր ցեղասպանություն։ Այ հիմա այդ մանիպուլատիվ բանը բացատրեք, ինքը ինչ խնդիր է։ Հիմա նույն ելույթում ինքը ասում է, որ Ադրբեջանը պատրաստվում է հայերի նոր ցեղասպանության, դե Ադրբեջանը դե նույնը իրանք են, չի ասում, ասում են մենք նույն ժողովուրդ ենք, երկու պետություն ենք։ Իսկ ադրբեջանցիները թուրքեր են, այդ իրանք էլ են դա ընդունում, էլ մի տեսակ են այդ ժողովրդի։ Հիմա ասում է ադրբեջանցիները, այսինքն թուրքերը պատրաստում են ցեղասպանություն իրականացնել Արցախում, բայց ասենք մեկին թուրք ասելը վիրավորանք չպիտի համարել, դա վատ բան չպիտի համարել, այսինքն պետք է սիրուն ասենք ժպիտով, լայն ժպիտով սիրուն սպասես, թե ոնց են գալի քեզ ենթարկում ցեղասպանություն։ Այստեղ հետեպես հայտարարություն չի, պարոն Հասարյան, ինքը թվում է, թե ասում է, որ ցեղասպան են, բայց իրականում դա քիչ չշարունակում է, ասում է, այսօր մա ելույթ նոր ճանապարհին գալուց էլ ասում, ասում է, որ մեր կողմից հենց այս շեշտադրումները, իմ կողմից որպես պետության ղեկավար, իր մեջ խորհուրդ ունի, իսկ չեմ ցիտում այլևությունը, որ մենք այլևս այլ տրամադրություններ ունենք, որ պետքա Ադրբեջանում հայ ասելը վիրավորանք չհամարվի, Հայաստանում թուրք ասելը պիտի ինքս դա ներկայացնումա որպես համերաշխության, չգիտեմ, մարդկային բաների տեսանկյուն, հանդուրժողականության եւ այլ տեսանկյուն։ Բայց դրան զուգահեռ ասում է, որ Ադրբեջանը պատրաստում է ցեղասպանություն։ Պարոն Խազարյան, ես լրահոսի բա լավ չեմ հետևել, դուք հաստատ լավ եք հետևել։ Երևի այս ընթացքում ներողություն է խնդրել Ալիևը, որ հարցակվել են, հա, մեր վրա։ Ինձ թվում է ներողություն է խնդրել, որ ֆոսֆոր են կիրառել։ Ներողություն է խնդրել, որ մասնատել են։ Ներողություն է խնդրել, որ գերիներ է վերցրել։ Երևի չէ՞ չի եղել այդպես։ Ինձ թվում է ներողություն է խնդրել։ Չէ, ուրիշ բան է եղել։ Այդ ընթացքում Ալիևը հյուրընկալել է Թուրքիայի պաշտպանության նախարարին, Թուրքիայի զինված ուժերի գլխավոր շտաբի պետին, Թուրքիայի ռազմաօթային եւ ռազմածովային ուժերի հրամանատարներին, որոնք նաեւ Ադրբեջանի նախագահի հանդիպումից հետո նաեւ զորավարություններ են անցկացրել լայնածավալ Արցախում գրաված տարածքներում եւ այնտեղ այդ զորավարությունների ժամանակ հայտարարել են, որ իրենք միասնական են, որ իրանք մի պետություն են, որ իրանց բանակները նույնն են, որ իրանց որևէ մեկի վրա հարցակում են, դա իրենց էլ պուսի վրա հարցակում են։ Մեկ շաբաթ առաջ ասեց, որ թշնամի տեսեք վախեցել է, գիտեք, չէ՞, թշնամինով, մեր սահմանին անցկացնում են։ Մեքսիկացին, հա։ Հիմա դրա, ասենք Հայաստանը հյուրընկալել է մանկական եվրոտեսիլ շոու ծրա հերոստատեսային այդ շոու է, այլ ասենք էդի ոչ մրցակցություն, այլ ոչ բանա։ Հայտարարություն շատ պատահական է, ես պիտի խնդրեմ մի քիչ էլ կենտրոնանաք, հասկանում եք հանրությանը, այս թուրքերի հետ է ինչ վտանգավոր այլանդակ բան կա այս ամեն ինչի տակ, որ ինքը մեզ հրամցնում է, որ թուրք բառը ես որպես բան վիրավորանք ասել, վիրավորանք չեմ անցալում, մանկական եվրոտեսիլին, հա, Թուրքիայից եւ Ադրբեջանից ներկայացուցիչներ չեն մասնակցում, որովհետեւ իրենք Երևան գալու ծրագիր ունեն։ Բայց իրենք Երևան գալու ծրագիր չունեն, որ գան մարզահամերգային համալիրում երկեն որպես հյուր։ Իրենք դրա համար զորավարություններ են անցկացնում Երևան գալու համար։ Այո, զուգահեռ իրենք զորավարություններն անցկացնում Երևան գալու նպատակով։ Դրա իսկ սրանք այդտեղ բանը բերանները բացել են, երկ են երկում, մանկական շոու ծրագրեր են կազմակերպում, եղած փողը ծախսում են, ոչ թե զենք ձեռք բերելու համար, սպառազինություններ ձեռք բերելու, դիքերը օրապնդելու։ Մարդիկ լցվել են փողոցներով։ Ավելին ասեմ ձեզ, պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հանրային հեռուստաընկերությամբ պետական գաղտնիք է հրապարակել, որը այս պահին ավելի մեծ ու կարևոր տեղեկություն, քան ադրբեջանական կողմի համար, այդ դժվար է պատկերացնել։ Նա ասում է, որ մենք երկու տարի պաշտոնապես հաստատում է, որ մենք զենք չենք ձեռք բերել։ Հիշում եք պատերազմի ժամանակ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովում էր, կարծեմ ելույթ ունեցա,
ու մեր ռեզերվների մասին կոնկրետ թվերով ելույթ ունեցավ, ասաց թե մենք քանի օրվա սննդի պաշար ունենք, քանի օրվա գազի պաշար ունենք, քանի ինչ քանի օրվա ռազմամթերքի պաշար, այսինքն չնա հիմա այս պահին ազգային անվտանգության ծառայությունը մարդա դատում ասում է 200 դոլարով ատնակլասնիկով, չգիտեմ Facebook-ով, մի հատ աղջիկա, մի հատ պրոֆիլի ինչ որ մի տեղեկություն է տվել իրան զորամասի համար, կամ չգիտեմ, իրան զորամասի մի հատ զինվորների ցուցակ պայմանը։ Այսպես յուրեր բանախոսներիցս մեկը ասաց, որ այդտեղ խնդիր է եղել հագուստի, հետևից ընկած քնչականը տուն չի գնում իրան տնից։ Հիմա այդ դրանց դատում են, բայց որ պաշտպանության նախարարը նստում ասում է հակառակորդ, դուք եք չի ուզում։ Իմացեք, ես նախարարն եմ, ձեզ ասում եմ, այս երկու տարվա ընթացքում մենք զենք չենք առել։ Ձեր հաշվարկներ ուզում ասի շատ ծախշան եք էլի մեր վրա արձակվելու ցանկը, իմացեք որ մեր մոտ այս միջակն է։ Հիշեցեք 6 միլիարդի զենք, դա իր եղբայր Ալիևն ասել, 6 միլիարդ դոլարի զենքը տրվել բանակի վրա, Արցախի պաշտպանության բանակն է։ Այսինքն 44-օրյա պատերազմին հայկական Հայաստանի Հանրապետության զինված ուժերը չեն մասնակցել, առանձին զորամիավորներ իրենց անձնակազմերով կարող են ներգրավել են, բայց հիմնական բանակը զինված ուժերը Հայաստանի 44-օրյա պատերազմին չի մասնակցել։ Հիմա այն կորուստները մարդկային եւ նյութական, որ մենք ունեցել ենք, դա Արցախի պաշտպանության բանակն է միայն։ Հիմա պաշտպանության նախարարը ադրբեջանցին ասում է, երկու տարվա ընթացքում դուք նոր ձենք եք ձեռք բերել, նոր սպառազինություններ, Ալիևն ասել է, որ իրենք համալրել են ամբողջ զինանոցը, այսինքն նախապատերազմյան իրավիճակը իրենց համալրել են ու ձեռք են բերել նոր սպառազինություններ, նոր զինատեսակներ, որոնք մինչև այդ իրանք ադրբեջանի բանակը չի ունեցել։ Իսկ Ղարաբաղը դրսելով անկլավի մեջ, ադրբեջանը ձեռք բերում էլի Մեքսիկայի համար։ Չէ, բան, ցուցահանդեսի։ Ցուցահանդեսի էլի, որ ցուցահանդես։ Հիմա օրինակ այդ ցուցահանդեսի մի մասը Ջերմուկում կազմակերպած, ասենք Ջերմուկում տեսանելի են կոմանդո հատուկ նշանակության զորամիավորները, որոնք արդեն մտածել են քաղաքին։ Հիմա ընդ որում ամբողջ Ղարաբաղը վերցրել են անկլավ ու բոլոր կողմերից ստեղծել են միայն ներդաշնակությունը։ Այս մարդիկ, որ անունդել են բնապահպան, նախ ադրբեջանցի բնապահպան կենթանու այդ տեսակը բնության մեջ գոյություն չունի, որովհետև ասենք, եթե ադրբեջանցի բնապահպան լինի, իրան պիտի հետաքրի ենթադրենք նավթի արդյունահանման վտանգները Կասպիս ծովի էկոլոգիական վիճակի վրա։ Չէ, ասեմ, ծիծաղելու բան չի, ադրբեջանը երբ ոնց ասի օրորոցից ինքը դաստիարակում է մի ժողովուրդ, ինքը շատ ավելի բարբարոս է թուրքից, մի ժողովուրդ, որտեղ թուրքը այսօր մենակ բայրակտար չգիտեմ ինչերով, ինքը դաստիարակում է օրորոցից մորթի, սպանի, ավիրի, չգիտեմ ինչ, եւ հայատյացությունը այսպես իր մեջ դրած, այսինքն ինքը եթե մարդ արարածի նկատմամբ է այդպիսի, հա, վայրա գազանային, ուրեմն պետք է այդ գազանը գնա թուփը, չէ, օրինակ թուփը պաշտպանի, ծառի թուփը, ծառի արմատը գնա այդ ասենք, նախ դա որպեսի դա պաշտպանի, նախ պիտի ընդ է քաղաքացիական հասարակություն լինի, ժողովրդով կարացած բռնապետության մեջ ի՞նչ քաղաքացիական հասարակություն, ի՞նչ հասարակական կազմակերպություն, բնապահպան, այդ մենակ մեր մոտ կարարելներ թրշկանի ջրվեժի նախաձեռնություն, ամուսարի նախաձեռնություն, չգիտեմ, կինո Մոսկվայի ամառային դահլիճ, որ ադրբեջանը մտենց կենթանու այդ տեսակը գործ չունի, որ այո, այդպեսի հիմա դրանք ոնդ որում Շուշի քաղաքում քաղաքացական բնակչություն գոյություն չունեց, ինչ-ես երկու տարվա ընթացքում ադրբեջանը Շուշին չի բնակեցրել, ընդեղ ապրում են միայն զինվորականներ եւ անվտանգության ծառայության իրենց սահմանապահ զորքեր, ոստիկաններ, չգիտեմ ինչ, ամենից դեպս այդ ամբողջ օկուպացված տարածքները ոչ մի տեղը չի բնակեցում, բայց անգլիական կապիտալը մտել է արդեն, հիմա ընդեղ ասեն մաքսիմում կարան իրենց ընտանիքի անդամը, որ իրենք եկել են կարող կին երեխան եւ մաքսիմում, իսկ այնտեղ բնակչություն որպես այդպեսին գոյություն չունի, այդ դրանից բացի ընդեղ այդ հատվածը Շուշի, ես անցել եմ, դուք եք անցել, տեսել եք ովքեր գնացել են Արցախ պատերազմից հետո, արգելա պատնեշներա դրած, ցանցերա դրած, ու ադրբեջանցի այդ սահմանապահները ընդեղ կանգնած են, այսինքն փակ այդ սահմանը, դրանից սկսում է ռուսական խաղապահ
առաքելության բանը իրենց պաշտպանության տարածքը հիմա որպեսի մի ադրբեջանցի հայտնվի այս ճանապարհի վրա նախ պիտի ադրբեջանի սահմանապահը նրան թույլատրի չգնես չէ որ ցանկացած ադրբեջանցի կարողա սահմանապահ հանդե կանգնած ավտոմատով բան զաբուրը բացի անցնի մտի ճանապարհը դու բացառում ես այսինքն դա լինում է միայն այն դեպքում երբ որ այդ սահմանապահ հանձնարարությունն ստացել որ թույլատրեք սրանք դուրս գան դա պետական մակարդակով կազմակերպված սադրանք է ու ինձ հիմա մի բան է հետաքրում որ ադրբեջանցիները գալի հայտնվում են շուշի ճանապարհին կամ եթե մենք չգիտեմ մարտակերտի այդ հատվածում արցախի պաշտպանության բանակը ո՞ր է արցախի հանրապետության անվտանգության ծառայությունը իրան սահմանապահ ուժերը արցախի հանրապետության ոստիկանությունը ո՞ր է Եկաք բանակցեց Վիտալի Բալասանյանին հետ միասին բացեցին խաղաղապահ։ Հիմա ասեք այս պահին։ Հիմա այս պահին։ Հիմա այս պահին պատկերացրեք։ Դարակ հանձնեցի կամքի մեր Արցախի եսիմ ինչու։ Նիկոլ Փաշինյանը ուզում է գնա ջերմուկ, չէ՞։ Եթե հիմա մի խելոք մարդ գնա դրա ճանապարհը փակի, այդ ԿՊ-ի վարչությունը նիստ են ուզում ամսի 17-ին անեն ջերմուկում։ Ասեն, «Էս մեր քաղաք էս ինչի վերածրեցիք, չէ՞։ Էս ինչ հարց, թուրքերն դեղից են հարցակվել, դուք էլ էստեղից եք հարցակվում մեր քաղաքի վրա, տենց է ստացվում, էլի»։ Ինչ անեն։ Հիմա եթե մի մարդ գնա 5 րոպեով այդ ճանապարհը փակի, ասի, «Ես ցույց չեմ տալի, որ դու գաք»։ Էս կարմիր բերետավորները, որ հրապարակում շարված իրան չես տեին տալի, ա իր զբոսանքի ժամանակ։ Նրանք պարզա չէ լսվելու են այդ 3 հոգի կլնեն, 5 հոգի կլնեն, 500 հոգի կլնեն, սաղին ջարդելու են, ծեծեն տանը, զովազների մոր են ծեծում այս երկրում, իրա զավակի գերեզմանի վրա եռաբլուր պանթեոնում։ Հիմա ինձ հետաքրքիր է, այդ կարմիր բերետավորները կարան գնան Ստեփանակերտի, Գորիսի Ստեփանակերտ ճանապարհը բացեն, ասենք այդ ադրբեջանցի բնապահպաներին ծեծեն, մեզ ո՞նց են անում։ Ջարդեն, դուբինկաներով լսնեն ավտոները, տանեն ոստիկանության բաժին։ Կարան անեն։ Այսինքն, ինչ աստացում, որ մեր երկրում, Հայաստանում ճանապարհ փակելու իրավունք ունեն միայն ադրբեջանցիները։ Ու տենց եղել է նաև 2018 թվականին ադրբեջանա-թուրքական հեղափոխության ժամանակ։ Այն ժամանակ էլ, չէ՞, իրավունք ունեին ճանապարհներ փակեին։ Այո։ Ու ոչ մեկին բերման չէին ենթարկում։ Հիմա էլ ճանապարհ փակելու իրավունք ունեն բերման չի ենթարկվելու ադրբեջանցիները իսկ ասենք եթե ինչ որ մի հայ հիմա որոշի Երևանում չգիտեմ Ջերմուկում ինչ որ մի քաղաքում ճանապարհ փակի այդ մարդկաս բերման էս արբանյակները թուրքի հիմա մենք թուրք բառը հանգիստ կարող ենք ասել այսօր բանից արդեն հա ասենք թուրք Անդրանիկ Քոչարյան կարող ենք ասել Դե կոմպլիմենտներ պետք չի անել, բայց ասենք Դե ոչինչ, դիմացեք, ես իրանց կոմպլիմենտ անեմ, դուք դիմացեք։ Ես կոմպլիմենտ անեմ, դուք մի քիչ բան դիմացեք էլ Իվանը։ Հիմա տեսեք, ես այս անընդհատ կրկնում եմ ու պետք է միշտ կրկնել սա, որտեղ սա ամենավտանգավոր բանն է, երբ որ նախորդ առաջսկզբին Վիլսոնի այդ փուչիկներին հավատացին, ես չգիտեմ, այն ժամանակ փուչիկները գունավոր էին, թե գունավոր չէին, պարոն Ղազարյան, դուք կյանք տեսած մարդ եք, կիմանաք էլ այդ Վիլսոնի նախորդ առաջսկզբին։ Այդ փուչիկներին, երբ որ հավատացին, հես արևմուտքը գալիս է իրա նավերով, իրա չգիտեմ, ծով չկար, բայց նավ կար, չէ՞, ժամանակ կարծեմ։ Հա? 4 4 4 նավահանգիստներ։ Հա, ոնց որ էս տահասներն էլ դից ինչ որ նավահանգիստներ, բան sense ինչ որ բաներ էի խոսում։ Հավատացին եւ հես արևմուտքը կգա, չգիտեմ, անտանտը, բան, անտանտի երկրները եւ այլն, եւ այլն, այդ մենք դրանից հետո տեսանք ինչ տեղի ունեցա, սա էլ մի հատ ինչ որ յուրօրինակ էլ պիտի հասցնել էլի արևմուտքի բաներն, sense նուրբ խաղերը հայ ժողովրդի հետ, նուրբ խաղերը, որը սիրելի հետևորդներ, մեզ միշտ արժեցել է ցեղասպանություն, համենդպես նախորդ առաջսկզբին ցեղասպանություն է, էլի, մեր մենք հատուցել ենք դրանով ցեղասպանության։ Եվ հետո ասենք բան բոլշևիկների հետ բան չունեին, մարդիկ բոլշևիկների դեմ էին, ընդհանրապես մի քանի երկիր էր, որ այս հատվածում բոլշևիկների դեմ էին, բայց մերոնք չէ, մենք ինքն օրիգինալ ենք, չէ՞, մենք տենց գնում ենք դեպի արևմուտք, բան, հետո Երբ որ տեսավ Լենինը չէ չի ստացում, տարավ Աթաթուրքին զենքը տվեց, հենց այդ նույն զենքով կոտոց 10000 քառակուսի վրա ինչ որ պիտի կանգնեին, բարեբախտաբար 20 էլի բոլշևիկյան բանով 29000 քառակուսի։ Նույն բանն է տեղի ունենում, պարոն Ղազարյան։ Հիմա նույն բանը, հիմա պիտի ասենք, տեսեք դուք Ֆրանսիայի դեմ եք խոսում, ինչպիսի բան է, չէ՞, ինչեր են ֆրանսիացիք փորձում, բայց այն մի հատ շատ վտանգավոր բան կա այստեղ։ Հետո հաջորդ քայլը, ի՞նչ եք անում։ Հա, զենքերը, էլ զենք չեք վաճառում։
հա իրանց նկատմամբ ինչ են կիրառում չէ որտեվ էս մի հատ մեծ բթամի չերտի մոլորեցման բան է գնում դա խնդրում եմ փաստ եվրոպական միությունը որի դոմինանտ երկրներն են բնականաբար Գերմանիան Ֆրանսիան եւ այլն չէ Ադրբեջանի վերջերս հատկացրել են 2 միլիարդ եվրո տնտեսության վերակազմակերպման եւ դիվերսիֆիկացիա։ Եվրո միության շատ ճիշտ ասում պարոն Հազարյան։ Այսինքն, երբ որ Ռուսաստանը, երբ որ Ռուսաստանը իրենց մեկնաբանություններով, չէ, զավթել է Ուկրաինայի տարածքը, ներխուժել է Ուկրաինա, Ռուսաստանի դեմ կիրառել են բոլոր հնարավոր պատժամիջոցները, այսինքն երևի պատժամիջոցի տենց տեսակ այլևս տնտեսական, ֆինանսական, քաղաքական, քաղաքական գործիչների նկատմամբ անձնական էլ գոյություն չունի, որ սահմանված չլինի։ Ասում են դու ինչ ես ներխուժել ուրիշ պետության տարածք։ Երբ որ Ադրբեջանն է ներխուժել Հայաստանի տարածք, եւ ընդ որում իրանք դա ընդունում են, իրանք չեն ասում ենք հանրաժողով կազմենք թոքան տենան, համոզվենք ներխուժելա, իրանք միանշանակ ընդունում են եւ Եվրամիությունը եւ Ֆրանսիայի նախագահը ասում են, որ ներխուժելա պետք իրա զորքերը հետ քաշի։ Հիմա Հայաստանի այն ինչ անում դրանից հետո ներխուժողին ոչ թե սանկցիա կիրառում։ Էն որ ոգևորված ասում եք, խոր էսպիսի բան ընդունեցին ֆրանսիացիք բան, այ մոլորվածներ, հերթական բաներ եսանով կմոլորեցնեք։ Այսինքն հերիք չի սանկցիա Ռուսաստանի դաշնության դեմ։ Ես էս հատուկ եմ ասում, որ հիմա էս Թուրքիի խոսքերը պետք է մեջ բերեմ։ Սանկցիա չի կիրառում, հետը գազային պայմանագրակնքում, ընդ որում ոչ թե Բրյուսելում, այլ Բաքվում, դրա հետ միասին էլ 2 միլիարդ եվրո լրացուցիչ ֆինանսավորումա տալի Ադրբեջանին, ասում է, այսպես տալիս են, որ տնտեսությունը դիվերսիֆիկացնես եւ ասենք ենթադրենք միայն համքաղաքային ռեսուրսներից կախվածություն չունենաս։ Դա էլ աջակցություն է ցուցաբերում Ադրբեջանին։ Սրան հետ միասին ես ուզում եմ հիշեցնել մեզ լսող մարդկանց, որ այսօր նոր ժամանակից է զինայում։ Դեկտեմբերի 12-ն է։ Եվրոպական միության քաղաքացիական դիտորդների Հայաստան այցելելու մասին պայմանավորվածությունը ձեռքաբերվել 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում քառակողմ հայտարարության ժամանակ։ Եվ այնտեղ ասում է, որ Եվրամիության դիտորդներ պիտի գան Հայաստան, որում Ադրբեջանը չընդունես նրան, նրանք մենակ Հայաստանում են տեղակայված։ Բա ուր արդյունքները։ Մի րոպե, թող ասեմ։ 2 ամսվա ժամկետով։ Իսկ հատուկ եմ ասում, ես գիտեմ որ չկա։ Դեկտեմբերի 12-ին արդեն այդ 2 ամիսը լրացել է։ Նրանք գալիս են, որպեսզի իրենց զեկույցներով նպաստեն, բարենպաստ մտնոլորտ ստեղծեն հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը եւ պայմանագրի ընդունմանը։ Այդ 2 ամսվա ընթացքում Պաշտպանության նախարարությունը գրեթե օր չի եղել, որ հայտարարություն չանի, որ սահմանում միջադեպ գոյություն ունի, բայց Եվրոպական միության քաղաքացիական դիտորդների մի զեկույց դեռևս չի հրապարակվել։ Լավ լսեցիք։ Ոչ մի զեկույց չի հրապարակվել, այսինքն այդ մարդկանց առաքելության ժամկետն արդեն ավարտվել է։ Հիմա Արմեն Գրիգորյանը ասում է, որ պետք է նրանց առաքելության ժամկետը երկարացվի։ Ինքն էլ էլ է հիմա այս պայմանում գնացել Մեծ Բրիտանիա գործուղման, գնացել Ֆինլանդիա գործուղման, Շվեդիա, այսինքն այն Ֆինլանդիան, Շվեդիան նոր են ուզում դառնալ ՆԱՏՕ-ի անդամ։ Այս Մեծ Բրիտանիան էլ այսօր Ռուսաստանի դեմ փաստացի պատերազմով ամենագրեսիվ ումզենքն է պայթել Արցախում հայի վրա, ումզենքն է պայթել։ Նա Թուրքիան ի՞նչ է։ Հիմա էս պահին Թուրքական Թուրքիայից է ՆԱՏՕ-ի անդամն։ Ում զենքն է պայթել, ում զենքն է։ Թուրքիան բացի դրանից, որ ՆԱՏՕ-ի անդամ։ Սկսած Ֆրանսիայից, հա, Անգլիայից, Ամերիկայից, ՆԱՏՕ-ի բոլորի զենքերը, ես որ հիմա ոքի չէ, պետք է այնքան պարզ բացատրել պարոն Ղազարյան, որ հիմա այսպես միամիտ, միամիտ ոգևորված են Ֆրանսիան, ասես օթի մեջ էլ ինչ որ բաներ, հա, տարածը մեկ եկեք ոգևորվենք, ու այն Թուրք Անդրանիկի խոսքերը, որ դե թող հապմանը Ռուսաստանի Դաշնությունը բան պատասխանտա, սա ընդամենը արվում է նրա համար, որպեսի հանրությանը, ոնց որ սա նույն բանն է, անընդհատ կրկնելու եմ, նախկինների դեմ մոլորեցնելով ձեզ, 10-20 տարի աշխատելով այլանդակ ձևով, նախկինեն էլ փթած, մեռած, սատկած քնած, որ շունչ էին տալիս այս տականքներին, աշխատեցին, այդպես Հայաստանի Արցախի մի մասը տվեցին։
Հիմա հակառակ ու հիմա մի ուրիշ ուղությամբ են աշխատում։ Դե արևմուտքը ասես լավ փուչիկներ ունի գունավոր։ Արևմուտքը էսպիսի հայտարարի, արևմուտքը հիմա մի հատ է Ռուսաստանի դեմ են աշխատեցնում, իրաց հայտարարությունը չի դադարում։ Հա, այդ նույն լավ արևմուտքը։ Ալիևը հրամանագիր է ստորագրել, ըստ որի Արցախի, Դրմբոն եւ Կաշեն հանքավայրերը շահագործման են հանձնել բրիտանական Անգլո-Ասիա Մինինգ ընկերությանը։ Հայկական Telegram ալիքները բացահայտել են պատճառը, թե ինչու են ադրբեջանցի բնապահպանները ցանկանում մտնել հանք։ Ըստ տեղեկությունների հուլիսի 5-ին Ալիևը հրամանագիր է ստորագրել, ըստ որի Արցախը ես մտալիս է այդ ընկերության։ Ավելին, ադրբեջանական կողմը խոստացել է բրիտանացներին ապահովել հանքավայր ազատ մուտ գործելու հնարավորությունը, իսկ այժմ փորձում է կատարել խոստումը։ Հիմա դուք գոնե հասկանում եք, որ ադրբեջանա-թուրքական բոլշևիկյան հեղափոխությունը որտեղի է ունեցել, ում փողերով, ինչ նպատակով, որ ոչ մի բան չէ, ովքեր են շահառուները եւ ովքեր են հիմա օգտվում այդ ամենից, ադրբեջանա-թուրքական, անգլիական, ամերիկյան, այսինքն այս շահառու երկրներ, ովքեր իրականացրեցին միլիոններ դնելով այդ երկրները թուրքական հեղափոխության վրա, երկրները նաեւ մեզ բարեկամ երկրներ են, այսինքն պետք չի այդ երկրների դեմ որևէ բան, որովհետև թե կա այնտեղ, չէ, հիմա ասածս ինչու՞մ է, օրինակ ասենք Ֆրանսիան, եթե հայտարարությունը տարածում, չէ, կամ Ֆրանսիայի դրամատրությունները հայ ժողովրդի, Հայաստանի հանդեպ դրական են, բայց այդ դրականը էմոցիոնալ հարթությունից պիտի վերածվի իրական քաղաքական որոշումների, իսկ դրա համար պետքա պետություն, դիվանագիտություն, այսինքն պետք չի ենթադրենք հիմա ասենք Ֆրանսիայի որոշումների դեմ, օրինակ իմ կարծիքով էլի, վատ դրամատրություն ստեր հակառակը, այդ եմ ասում, դա պետքա փորձել բերել ռեալ քաղաքական որակ, հաղորդել դրան դիվանը, այսինքն եթե իրանց մոտ կա այդ դրամատրությունը, սիմպաթիան հայ ժողովրդի հանդեպ, բարեի դրամատրությունը, դա լավ է, բայց դա պետք է օգտագործել, հասկանում եք, օրինակ Միացյալ Նահանգները երբեք հայ ժողովրդի, Հայաստանի դեմ ոչ մի վատ բան իրանով չի արել, հակառակը փորձել է աջակցի օգնի, չէ, եթե դու չես կարողանում օրակարգ ձևավորել, ասենք օրինակ, ախ գիտեք ինչ իրանց քաղաքականությունը, մեկը մյուսին դեմ է անում, այսինքն եթե Միացյալ Նահանգները գալիս է քեզ ասում է, որ գիտես ինչ, ինչ գործ ունի քո զորքը Սիրիայում, են էլ ինչ զորք, ականազերծողներ, որոնք ականազերծումը սովորել են Միացյալ Նահանգներում, այսինքն Ամերիկայի տեխնիկական, ռազմատեխնիկական աջակցությունը Հայաստանին եղել է ականազերծման ոլորտում, եթե հիմա մենք ունենք ականազերծողներ, դրանք վերապատրաստվել են Միացյալ Նահանգներում, սալքավորներ իրանք են տվել, հագուստ իրանք են, հիմա ասում է ինչ գործ ունես, այն որ դու Ռուսաստանի հետ բարեկամություն ես անում, մենք դա հասկանում ենք, անվտանգության շահերից է բխում, բայց Սիրիայում երրորդ երկրում դու իմ սովորածրած ականազերծողներին չես տանում իմ դրած ականները անեն, այդ իրանք չեն հասկանում ու փչացնում են այդ հարաբերությունները, հասկանում եք, Նիկոլ Փաշինյանի կառավարությունը, իշխանությունը բոլորի հետ եղած հարաբերությունները փչացնում է, տեսեք հիմա ինքը ՆԱՏՕ բանը հապկի նախագահող երկրի ղեկավար լինելով, հապկի գլխավոր քարտուղարը Երևանում ինքը նրան չի ընդունում, այն դեպքում երբ որ ինքն է դիմում ներկայացրել հապկին, օգնություն է խնդրում, գնում է Նյու Յորքում հանդիպում է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հետ, այսինքն ՆԱՏՕ-ի տեղը Հայաստանում Նիկոլ Փաշինյանով մենք չենք իմացել, մինչև Նիկոլ Փաշինյանի իշխանության գալը Հայաստանը եղել է հապկի միակ անդամ երկիրը, որ խաղաղապահ զորամիավորում է ունեցել ՆԱՏՕ-ի հրամանատարության ներքո Կոսովոյում եւ Աֆղանստանում, փաստացի առաքելությունն է իրականացրել, ՆԱՏՕ-ի հետ փոխգործակցության պլան է ունեցել Հայաստանի Հանրապետությունը, այսինքն կարողացել է այդ հարաբերությունները ձե, սա հիմա եկել է, այդ առաքելությունները հիմա վաղուց չկան, սա ընդամենը բոլոր բարեկամների հետ հարաբերությունները փչացնում է, և արևմուտքի մեր բարեկամների հետ, և Ռուսաստանի հետ որպես մեր բարեկամի, սա ընդամենը մեզ թողել է մենակ անտեր անտիրական, հիմա Հայաստանը բարեկամ չունեցող երկիր է, քանի որ օգտագործում են հակառ ռուսական տրամադրություններ վերելու, այդ թուրք Անդրանիկը քիչ առաջ էլի խոսել է, թող խաղապան, դժգոհի խաղապան, հա, այդ է անում, մենք պիտի հուշենք եւ զգուշացնենք, որ ավելորդ ոգևորություն պետք չի, դուք շատ ճիշտ նկատեցիք, այո, մենք պետք է դրանից օգտվենք, եւ այ հա շեշտադրումներով հիմա կներեք, դա ինչ ասում, ասում օրինակ
ինքը իր դժգոհությունը Լուկաշենկո ընդհանրեն Իլհամ Ալիևի հետ մտերիմ հարաբերություններ ունի ու դա վատա, չէ՞, այդ տեսան հակառակը դա լավ է։ Բայց եթե դու Լուկաշենկոյի հետ նույն կազմակերպությունների ՀԱՏՄ-ի հապկի անդամ ես, եւ նա լավ հարաբերություններ ունի քո դեմ շնամաբար տրամադրվող, ո՞վ է ասում, որ այդ հարաբերությունները պիտի իօքուտ Ադրբեջանի ծառայեն, այլ ոչ թե իօքուտ մեզ։ Բայց դու պետք է աշխատես այդ երկրների հետ, չէ՞։ Դու պետք է հարաբերություններ զարգացնես, շահեկան մոտիվներ գտնես այդ հարաբերությունների զար։ Իսկ դու մենակ փորձում ես վիրավորելով, վետոներ կիրառելով, կազմակերպության գործունեություն, դու Լուկաշենկոյի ներկայացրած Ստանիսլավ Զասին 1.5 տարի չէ իր ընտրում հապկի գլխավոր քարտուղար, հետո ակաժներդ կախ, ընտրեցիր, մի հատ էլ մեդալով պարգևատրեցիր։ Այնա ժամանակին ընտրեիր բրնեի։ Դա ժամանակին ընտրեիր հարաբերություններ ստեղծելով բոլորին, ինքը ոչ մեկի հետ չի կարողանում հարաբերություններ ստեղծել։ Հիմա տեսեք ռուս խաղապահների, չէ՞, իրենք իրենց ֆունկցիաները չեն կատարում։ Հիմա նորից ռուս խաղապահներից ո՞վ է դժգոհում։ Իլհամ Ալիևը։ Նույննա ի՞նչ տարբերություն։ Հիմա ասենք սրանց իշխանությունը դա թուրք-ադրբեջանական իշխանությունն է, նույն բանն է, նրանց շահերը նույնն են։ Հիմա ով չի ուզում, որ ընդ ռուս խաղապահ լինի Ադրբեջանը։ Էլ ով չի ուզում։ Նիկոլ Փաշինյանը, Փաշինյանը քիչ է դժգոհ ռուս խաղապահներից։ Մի բան ասեմ ձեզ, շատ կարևոր, կարող է իմ դիվանագիտական աշխատանքն է ինձ ստիպում այդ դետալների վրա ուշադրություն դարձնել։ Այս վերջին անգամ, որ բանում ՀԱՏՄ գագաթաժողովի ժամանակ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպել է, ուրեմն ես ուշադիր նայում եմ ձևակերպումները, Կրեմլին ռու գրում են բեսեդա ս պրեմիեր-մինիստրը Արմենի Նիկոլ Փաշինյանը, այսինքն ոչ թե հանդիպում, այլ զրույց Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան, այսինքն պաշտոնական հանդիպում չեն դա ձևակերպել, զրույց են դա ձևակերպել։ Իսկ բովանդակությունը հետևյալն է. Վլադիմիր Պուտինը խոսում է միայն երկկողմ հարաբերությունների մասին, ասում, ընդ որում շեշտը դնելով բացառապես տնտեսականի վրա, որ Ռուսաստանը Հայաստանի կարևորագույն տնտեսական գործընկերն է, որ Հայաստանի ապրանքների արտահանումը Ռուսաստանում 5% է կազմում, ռուսական ներդրումները Հայաստանի 40% են ներդրումների, այսինքն միայն տնտեսական հարցերից է խոսում և միայն երկկողմից։ Ու սա խոսում է, որ վերջին շրջանում Ղարաբաղում էս միջադեպա տեղ ունեցել Ստեփանակերտ Գորիս ավտոճանապարհին եւ այլն, փորձում է Ղարաբաղի հարց բարձրացնել ռեգիոնալ ու մնում է անարձագանք։ Իսկ դրա վերաբերյալ պաշտոնական որևէ արձագանք Ռուսաստանի նախագահի կողմից չկա։ Հիմա սրան դնում ենք մի կողմ էս համպիտանին։ Երբ որ Իլհամ Ալիևն է Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցուն էս է, թեման Հայաստանի եւ Ադրբեջանի փոխհարաբերություններն են։ Անտեղ ասենք երկկողմ հարցեր հեռախոսազրույցի ընթացքում չեն քննարկվում։ Անտեղ քննարկվում են միայն տարածաշրջանային հարցեր։ Ու սրանից առաջ Ալիևը ինչ ասի, ասել է, որ Հայաստանը որպես պետություն գոյություն չունի, ես Հայաստանի վերաբերող հարցերը քննարկեմ Ռուսաստանի մեր գործընկերների հետ։ Ու դրանից հետո ունեցել է ամսի 26-ի հեռախոսազրույցը նոյեմբերի Պուտինի հետ, երբ որ 23-ին ավարտվել էր գագաթաժողովի հապկի Երևանում, իսկ դեկտեմբերի 5-ին իր արտաքին գործերի նախարին ուղարկել էր Մոսկվա Լավրովի հետ հանդիպման։ Ու Մարիա Զախարովայի արձանագրությամբ, չեմ ասում, ադրբեջանական կողմից քննարկվելու են Երևանի եւ Բաքվի միջև փոխհարաբերություններին վերաբերող հարցեր։ Այսինքն Մոսկվայում Բայրամովը Լավրովի հետ քննարկում է Երևանի եւ Բաքվի հարաբերությունների վերաբերող հարց, առանց Երևանի, առանց Հայաստան, ոնց որ ասած է դումա։ Հիմա հստակ է ձեզ, որովհետեւ ասենք Երևանի տեսակետները դա արդեն Բաքվի հետ նույնն է, ասենք նույն բանն է։ Ու ինչ ասի Բայրամովը, հիմա գանք այս վտանգները, որ պատերազմի ինչով է մոտենում։ Բայրամովը սկզբից ասել էր, որ մենք տվել ենք 5 կետեր սկզբունքային, որը հիմա վրա պետք է մշակվի այդ խաղաղության պայմանագիրը, հետո ասաց Պրահայում հոկտեմբերի 6-ին ասաց տվել ենք լրացուցիչ պարզաբանումներ, հայկական կողմը ծանոթանում, այսինքն սրանց խնդիրը էս Արադ Միրզոյանը մենակ կարդան տենան ինչա գրած, էլի։ Չէ, չէ կարդում, վերջում ասեն կարողա չեն էլ կարդում, օրինակ նոյեմբերի այդ այն հայտարարությունը Փաշինյանը ստորագրելուց հետո է կարդացի 100%։ Հիմա ասենք 20, հիմա տվել է, ասում են մենք տվել ենք հայկական կողմին պայմանագրի տարբերակը։ Իսկ
Pasta թղթերը ոչ թե իրենք միասին նստում են, աշխատում են, պայմանագիր են ձևակերպում, ասենք իրենց դիվանագետները, չէ՞ սենց պետք է լինել, հանձնաժողովի ստեղծեն, երկու կողմի դիվանագետները միտեղ նստեն, իրար հետ փաստա թղթի վրա աշխատեն։ Ադրբեջանի արտգործ նախարարությունում նստած 1-ը, 2-ը, 3-ը, հիմա տեքստ են գրում, այս նախարարը փոխանցում Արադ Միրզոյան, ասում է այս է։ Հիմա սրանք ի պատասխան են Արմեն Գրիգորյան ասում է, որ մենք մեր նկատառումները ուղարկել ենք դա մենք կարծիք, որ ստորակետը ստեղից անենք, ամենս բառը փոխենք։ Տվել ենք ադրբեջանական կողմին։ Ադրբեջանական կողմն էլ ասում է, բայց ես ո՞վ ասում, որ մենք ձեզ տվել ենք, որ դուք կարծիք հայտնեք։ Ասենք այդ որդի, որդից, այդ ու որդ է կարդացիր, որ մենք տվել ենք, որ դու կարծիքը հայտնես։ Ասում է, ես քո կարծիքը չեմ լսելու։ Ինչի՞ չարձագանքեց։ Ինչ ասեց Ալիևը, ասես չկա տենց բան, չէ՞, մենք իրանց հարցը ու՞մ ենք քննարկում։ Լսի, ինչի՞ ուրիշ ժամանակ ճղում այրան էս բոմժը։ Ինչի՞ չարձագանքեց։ Չի կար արձագանքի։ Ոչ մի բան չի արձագանքել, չի ասել, որ երբ որ իրան ասում է, դու չկաս։ Հայաստանը չկա, այ բոմժ, դու չկաս։ Հիմա տեսեք ինչա, վտանգ ինչու՞ է։ Բայրամյանը սրան ասելու է, չէ՞, ո՞վ է, բայց քեզ ո՞վ է հարցնում, դու կարծիքդ ինչ է, ինչի՞ որ դվերցել ես կարծիքը զուգարկի։ Քեզ զուգարկել են, որ նայեք ստորագրեք, չէ՞։ Հիմա եթե դուք չեք ստորագրում, վերջ, դուք չեք ստորագրում, այսինքն դուք դուրս եք գալի, բան աշխարհ, հարգելի մեր գործընկերները, Ռուսաստան արևմուտ եւ տեսակ, որ մենք տվեցինք խաղաղության այն 5 սկզբունքային կետերը, որոնք դուք եք համաձայնություն տվել իրանք էլ, դրա հիմա վրա մենք պայմանագիր գրել ենք, իրանք չեն ուզում ստորա։ Հիմա եթե իրանք պարտավորություն են ստանձնել, խաղաղ ձևով չեն անում, մենք ինչ պիտի անենք։ Պատերազմ։ Ահա, որ մի անգամ պատերազմ ենք արել, մի անգամ այդ նույն արևմուտքը կամ Ռուսաստանը Ադրբեջանին դրա համար պատասխանատվության ենթարկելը, մի հատ զսպող բան հիմա իսպանին ինքը ունի, չունի։ Իսկ պատերազմ անելու հաց առաջ ինչա պետք, երկու բան։ Զորավարություններ, որպեսզի զորքը պատրաստ լինի եւ մարտական գործողությունների, նոր զենք եւ մի հատ էլ քեֆ ուրախություն Երևանի կենտրոնում։ Մանկական Եվրատեսիլ, տոնածառի հանդես, սրանց բթացնումը մինչև վերջ, հիմա լուսերը վառել են, նստել են մարդիկ, հիմա իրենց երեխեքին վերցնում են, այդում են հրապարակի տոնածառի տակ, նկարում են, նկարները դնում են Facebook։ Մեկը դրանց չի հարցնում, ասիա, դու ուղեղներդ աշխատում ա, դու մի շաբաթ հետո որտեից եք նկար հրապարակելու, որ երկաթգծի կայարանից, որ օթանավականից, որ վեշերն եք անել, այդ երեխեքի որտեղ եք տանելու։ Եթե արցախ ժամանակ տվեցի, ձեր ժամանակ։ Եթե դուք մտածում եք, որ դա ինչ-որ տենց վատատեսական բան սցենար է, գնացեք, տեսեք, ասենք, ջերմ։ 7600 մարդ իրանց բնակետի տեղը թողել են, գնացել են մի 15 օր, 20 օր ապրել են, ով որտեղ կարա։ Հիմա հետ են դա ինչքան կարա օտարի տունը մը։ Հետ են գնացել ջերմու ու հիմա, ասենք, օրվա բանով ապրում են, չէ՞, վտանգով։ Ու ես հիմա սրանք այնքան ցինիկ են, որ գնում են այդ նույն ջերմուկում, ես հիմա չգիտեմ։ Մի հատ ասեք, այդ մարդիկ ինքը առողջարանական քաղաք էր, այսինքն եկամուտը այդտեղ որ գալիս է, առողջարաններից է, այդտեղ հիմա մարդիկ չեն գնում, ով է, ասենք, այդ սարերի գլխին ու հետ էլ հարկերը վճարած, ասենք, ես առողջանի տերը, ես օրինակ ասում եմ, ես ջերմուկում հող ունեմ, այն ժամանակ կուրտուր հլը ոչ մարսպետ էի, ոչ դեկան էի, գնացի համայնքից հող եմ առել, մտածում եմ, ասում եմ, մի հատ կառուցապատեմ ժամանակի ընթացքում։ Հիմա այդ հողի հարկը տարեկան 3500 դրամից Նիկոլ Փաշինյանը դարձրել է 162000 դրամ, 42 անգամ հողի հարկի գումարը ավելացրել է։ Հիմա այդ հողը չեք տալու, թուրքերը գալու են վերցնել։ Այդ հողը ադրբեջանցիներից գտնվում է 2 կիլոմետր հեռավորության վրա։ Հիմա ես հարկը վճարել եմ, իմ սեփականությունից չեմ կարող օգտվել։ Հիմա ես իրավունք ունեմ այս մյուսների հետ, դրան ասեմ, դու ո՞վ ես։ Դու մեր պետության ղեկավարն ես, որ մեզ ծառայություններ մատուցեիր, չէ՞։ Հիմա դու մեզ ծառայություն ես մատուցում, դու մեզ ունես զրկում ես, մարդկանց տեղից տնից զրկում ես։ Հիմա այդ նույն ամեն ինչը, որը լինի, հիմա մարդիկ, ես չգիտեմ, ասենք Սյունիքում, Վայոց ձորում, լուսը բացվում է, իրանց համար հանգիստ ապրում են, չէ՞։ Գիտեք ինչ, ասենք, որ ես վտանգները ներկայացնում ես, մարդը հակված չի, չէ՞, թեկուզ օբյեկտիվ բանը իրականության հետ հաշտվի, չէ՞։ Լինում է այդպես դեպքեր, էլ ասենք նույնիսկ հարազատը կորցնում ես, բայց չես ուզում հաշտվես, էլ ասենք չես համակերպում։ Մենք էլ վիճակում ենք, մենք էլ վիճակում ենք։ Հիմա նույնը մեր մոտ է, այսինքն իրականությունը, այսինքն սրանից պարզ տեսանելի վտանգ, ուղղակի էլ ի՞նչ անեն, էլ գոյություն չունի, մարդ հետ իր աչքերով տեսնում է, բայց չի ուզում դրան հավատալ։
Ասենք մի անգամ ինձ մի հատ քին էր գրել կապանից, ընդ որ իրական պրոֆիլներ ալում արձագանքում եմ, ասենք որ fake չի։ Ասենք ինձ քննադատումը բաներ, ասում են, չես մեր Նիկոլին բան ասես, ասում են, դեր կան, չէ՞, դես մամ։ Ասում եմ, այ քնի։ Դու որ առավոտ ելնում ես ձեր օթանավականում, Ադրբեջանի դրոշ ես տենում։ Ինչ ես մտածում։ Դու չես հարցնում, ասես, «Էս ի՞նչ դրոշ է»։ Այդ դրոշից ձեր մարզպետարան, ձեր քաղաքապետարան 600 մետր հեռավորությունը ընդամենը բաժան։ Ընդամենը 15 րոպե է պետ, որ այդ դրոշը բերեն, դնեն ձեր մարզպետարանի, ձեր քաղաքապետարանի գլխին։ Ու դրա համար անողը բեին է բերան, ասում է, որ այդ մտադրությունը ունի։ Սեպտեմբերի 13-ին է հրետակոցել է։ Ինչի ասում, ինքը արել է, անում։ Հա, անում է։ Հիմա այս մարդը ոչ մի ձևի չի ուզում այդ իրականություն, այսինքն իրան Ադրբեջանի դրոշը տենում է, իրան թվում է, թե դա է Հայաստանի դրոշն է։ Ինչի՞ այդպես են ընդեղ են նաև տենց աշխատել, եկեն վերջին հատվածում մի հատ երևի, չգիտեմ ժամանակին ինչ է եղել։ Երկար էսպես չեն կհանրակացարանային։ Ամենավերջին հատվածում է։ Հա, դրեստի հանրակացարան։ Երբ որ ամիսներ առաջ այդպես քայլում էին, բայց այդտեղ հիմա արդեն չէ մարդիկ, ընտանիքներ են ապրում, 50-ականներից եկել վրակ։ Ես այդտեղ որ ասեցի, իրա ճիչել էին այդ մարդիկ, մի մասը ճանաչեց եւ այլն եւ այլն, ասում եմ, ինձ զինվորականներն ասեցին, որ այ գա, այն հատվածում է սրա հետեւում ու բանը։ Հա։ Չկա, ասեցին, եկ ես ինչ ես խոսում այդտեղ։ Չկա այդպիսի բան։ Չկա, եկել է, կանգնել է, ասում է, ասում է, չէ, չկա, տես դու ինչ պիտի անի։ Չէ, արդեն տեսել, արդեն գիտեն, տեսնում են, ովը տենում են, բայց հիմա ամբողջ խնդիրն է, որ ենթադրենք, հեսա Նիկոլ Փաշինյանը իր ԿՊ-ի հանցավոր խումբը վարչություն հավաքելու դեկտեմբերի 17-ին գնա ջերմում, չէ՞։ Հիմա չէ, պրոբլեմ չունի, ինքը իր եղբորը կասի, չկրակ ես այսօրը։ Հիմա իր այսքան բան եղբորը, այսինքն կտեսնենք։ Չէ, այսպես կասել, կասի դու ընդեղից ես հարցակվել։ Ես ըստեից եմ հարցակվում։ Իրանք մեն բանն են, չէ՞։ Չէ, կասի մի բան արա, եղբորը կզանգի, կասի մի երկու ժամ հանգիստ եղեք, հանկարծ բան չի, մենք այնտեղ չգիտենք։ Մի բան, այս Եվրատեսիլի բան։ 2020 թվականի սեպտեմբերի 26-ին պատերազմից 1 օր առաջ նշվել է Ստեփանակերտի տոնը։ Քաղաքը ձևավորված, փուչիկներ, համերգներ, տոնական տրամ։ Այն դեպքում, երբ որ Արցախի արդեն ինֆորմացիա ունի, որ ազգայնահատակության ծառայությունը մի քանի ամիս առաջ արդեն օրերով էր տեղեկություն տվել, թե եպա պատերազմը ու փոխարենը մարդկանց նախապատրաստեին քաղաքացիական պաշտպանության, արդեն նախապատրաստեին պատերազմի, հատուկ պատերազմից, նորից եմ ասում, 1 օր առաջ երեկոյան ժամը 10-ին տոնական միջոցառումները Ստեփանակերտի ավարտվելա, առավոտյան 7-ից 10 սկսել են մարտական գործողություններ։ Այսօր Բաքուն Ադրբեջանը հաղթած երկիր է։ Հիմա գրավել է մեր տարածքը 1000 քառակուսի մետր Հայաստանի Հանրապետության տարածքից, պարոն Բագրատյանն ասել էր, որևէ մեկը չի երկել, փաստարկված ներկայացրել է։ Արցախի 75-ից 82% են ասում, հատվածը գրավել վերցրել է, մի հատ դուք նայեք։ Այդ, չգիտեմ, իմ ասեմ, բանն ասում է, ինձ գիրտ մարդ եմ, իմ գողքս էսպիսի բաներ եթերում միասեք։ Մի հատ դուք տեսեք նկարը Բաքվի հրապարակի, մի հատ զարդարած տոնածառը։ Ընդ որում տոնածառը, ասեք կոնը։ Ու տեսեք, թե պարտված, ջարդված, նվաստացած, ստորացած, միջև հիմա մասունքները սարերում, անտառներում նետված, այն կովի գլխով անասունը կամ անասունի մարմնով կովը, չգիտեմ ինչը, ազգային ժողովում ասում է, կարո՞ղ գիտեք պիտի գնանք, բերենք մենք, հա, կարո՞ղ գիտեք դրա հետևից մենք պիտի գնանք, այդ ո՞նց եք պատկերացնում, գնանք, բերենք, պատգամավորը ասում, հա, այս ազգակործան պատուհասի պատգամավորն ասում, այս պարագայ մի հատ տոնական այլանդակում են, ու այս մտավորականներից էլ ոչ մի ձայն չկա, մնացածը ասում են, հա, իմիջը այնքան բանն եմ ասելու, մի թեմայից մյուսն եմ թռնում, այս մտավորականները, մենք քաղաքականությամբ չեմ զոհում, բայց ժամանակ դες պատորրուտում էիք, այ բոմժեր, այ արվեստագետներ, մի հատ Արթուր Իսպիրյան կար, մի հատ Միքայել Մովսյան կար, պատերազմի ժամանակ, պատորրուտում էիք, պատերազմի ժամանակ 44 օրվա, մեր մտավորականները արվեստի մշակույթի գործիչներ հերոստացույցով կոչեր էին անում, որպեսի մարդիկ գնան։ Բայց հիմա թող կոչ անեն, ասեն մի ավերի հրապարակ, ո՞նե հրապարակը մի ավերի։ Մի ավերի, այդ 2 միլիոնները տուր, դրանից ընդամենը 1 ամիս առաջ հրապարակ եկել են,
Արցախից անօթևան մնացած մարդիկ ասում են տեղ չունենք մնալու։ Բա դու այս մարդկանց հարցը լուծի, դու ո՞նց ես տանում։ Այ, չգիտեմ ինչ, հա հիվանդ, հոգեկան, տխմար հասարակություն։ Դուք ո՞նց եք ձեր երեխեքին տանում այնտեղ ուրախանում, երբ որ գիտեք հազարավոր երեխեք հիմա տուն չունեն, հա երեխեք հիմա տուն չունեն։ Ծնողներն եկի ասում են մենք չգիտենք ուր գնանք, չէ՞։ Դուք ինչի վրա եք վրա։ Մեր երեխեն պիտի տանենք որտեղ բան անի, թող երեխաները չգիտեմ ինչ բան ունենան։ Ես այդ համատությունը բերել եմ։ Մեր հասարակության հոգեվիճակը հիմա գիտեք որն է։ Ոնց որ ասենք մեկի ընտանիքում իրանց ընտանիքի անդամներից մեկը հարազատները, մեկը մահանա երիտասարդ, բայց բերեն հոգի հանգստին, դագաղը դնեն տունը, բայց այդ հա բանի տերերը ասեն, երեխեքը ինչ մեղք ունեն։ Բերեք կողքի սենյակում, երեխու ծնունդն է, կլոնչիկ կանչենք, փուչիկներով, բանով, թո երեխեքը գան, ուրախանան, բան անեն։ Հա ինչ անենք, որ հոգի հանգիստ լինի։ Բայց այն կողքի բանը, երեխեքը ինչ մեղք ունեն։ Այդ գիտեք ինչ, այդ հասարակության այդ բանի, ես հիշում եմ ժամանակին, ասենք հատկապես փոքր բնակավայրերում, ասենք մեր գյուղերում, բան չէ, որտում հարևանը, որ մահանում է, մի շաբաթ ռադիո չէին միացնում, ասում էին կողքի տունը չի մնա, դիմացի փողոցում մարդ է մահացել։ Մի շաբաթ ռադիո չէին միացնում մարդիկ, սոցիալական պատասխանատվությամբ հարգանք ունեին համագյուղացու, համերկրացու, սիքի ողբերի նկատմամբ։ Ասես մեծացնում, ասես ոչինչ են երեխեքը տուն չունեն, հա, անօթևան, փողոցում, պապաչունեն, այսինքն 20,000 երեխա, չգիտեմ, 30,000 երեխա այսօր պապաչունի, հա, եղբայրչունի, հա, պապաչունի, ծամինը։ Այսինքն իրա պապան չի կա, որ իրան տանի։ Հայ չունի։ Այդ տոնածառը ո՞նց կա, չգիտեմ, 4 երեխաները, 2 տարեկան, 4 տարեկան, 10 տարեկան, 10 չունեն պապա։ Որ իրան տանի տոնածառը մոտ, հա։ Բայց քանի որ ասենք թե մեկը պապա ունի, ուրեմն իրանը տանում է։ Այդ գիտեք, այդ լավ, այդ հենց հասարակական համերաշխությունը բանը, հենց դրան որտե ասենք մի ինչով ես, չէ՞, դու զարմացնում կամ բանում, ասենք տոնածառ էլ, այդի այդ էլ ինչ տոնն էլ, ինչա նոր տարի են եփե նշում, նոր տարուց մի ամիս առաջ, ասենք ոչ արժեքն է, ոչ ժամանակացույցն է բռնում, ոչ տոնի խորհուրդն են հասկանում, այս օրերի տոնը սուրբ ծնունդն է, որի մասնիսկի մեկը չգիտի։ Պատարակի չեն գնում, ասենք Սուրբ Ծննդյան հայրապետական պատարակի արդեն 2 տարի է Հայաստանի ոչ մի պաշտոնյա չի մասնակցում։ Ու սրանց ճաշակը 21-րդ դարում, այս լուսային էֆեկտների, պրոյեկտորների, այս բանի դարում, սրանց ճաշակը հենց մնացել է 60-ական թվականների կլոր լամպուշկայի վրա։ Լամպուշկա, իրաց դեպքում լամպուշկա, լամպուշկա։ Բայց կլոր 60-ական թվականների բան է դա։ Նախնադար պրոգրեսիվ փթացներ, այն որ այս Գուրգեն Արսենյանը կայանք պրոգրեսիվ են, իրանք առաջ են նայում, այդ առաջը գիտեք ուր է։ Հələ մի հատ հիշեք, այդ առաջը ուր է, պարոն Ղազարյան, Թուրքիա, Թուրք, Թուրք, հետամնացություն, հետամնաց, փթաց, դեգեներատներ, մի հատ գնացեք Թուրքիա, մանեկեք, տեսեք, այդ Ստամբուլից եկող մի քիչ բանը, մանեկեք, տեսեք ինչ, նախնադար, 16-րդ դար, մի հատ գնացեք այս վեր խլած արևելյան ու արևելյան հատվածը, Հայաստանի վրա ուրախ ասենք, ու ասենք այն որ չկա հիմա լամպիչկայով նոր տարի, չկա պարոն Ղազարյան, չէ, չկա, այս դեգեներատները ես կամ եմ մշակում, հենա ասենք Վարշավա, ես միշտ ուշադիր եմ էլի Լեհաստանը, Վարշավայի կենտրոնը բանում միշտ շատ եղեցիկ տոնածառ, ընդ որում տոնածառ էլի, ոչ թե կոն, սրանք մի ժամանակ Երևանում էլ էր տոնածառ, բերին դրին կոն, այդ կոնի շուրջը հավաքվում է ու այդ լույսը, ասենք Վարշավայի այդ Զամակրուլեսկինա թակավորական ամրը, ով կթողնի դրա վրա մի հատիկ կաբել անցկացնել, դա արփթած արվեստագետները ուր են, այդ Արթուրի Սպիրան ուր է, այն ժամանակ հբաթերները դրանց հիշենք, ցանկը կա կոչերին անում, Չեքիջանին ասում են բան մի ասեք, պատերազմի ժամանակ Չեքիջանը 90 քանի տարեկան, բա Չեքիջան 2 օր առաջ գնացել ես դվի ռեստորանում, չգիտեմ ինչի բացմանը, բա ասում են մեռում ես արդեն, Չեքիջան բան մի ասեք, Չեքիջան, Չեքիջանը չի կարող խոսել, ինչ անեն Երևանը, մարդ չի կարողանում խոսի, բայց ինչ որ ռեստորանում գնում է բանը, ինչ որ չգիտեմ ինչ որ ֆիլմի Հոբելյանի ցեն տնտնգալով գնում ես, ես էլ եմ ասել ամբողջ կյանք, միշտ ասել եմ արժեքներին չի կարելի, բայց այսօր գիտեք ցենց հիմնարար ցենց ջրերն եկելա երկիրը տանում է, այս եսի միջի ծնունդները բաների ֆիլմերի Հոբելյանական ինչ որ բաների են գնում մասնակցում ռեստորաններին, Չեքիջյանը պատերազմի ժամանակ մտավորական մշակույթի արվեստի գործիչներ կային, որոնք ռազմական կոչերով էին հանդես գալիս, այսինքն կոչ էին անում, որ երիտասարդները գնան մասնակցեն հայրենիքի պաշտպանությանը,
Ընդ որում, սա այն դեպքում, երբ որ երկրում զորահավաք էր հայտարարված համընդհանուր, եւ ոչ մի կամավորականի կարիք չկար, այսինքն ցանկացած մտավորական մարդը որն է, որ մտածում է, չէ՞, մտածել գիտի։ Եթե երկրում հայտարարված է համընդհանուր զորահավաք, նշանակում է այդ երկրում կամավորի հույսի ոչ մեկը չի մնացել։ Պետությունը ում կարիքը որ ունի, կանչում է, համազգեստը տալիս է, կցում է զորամասին, մարտական առաջադրանք տալիս է, դա գնում է կատարելու։ Եթե երկրում համընդհանուր զորահավաք է, կամավոր պետք չի, կամավորը խանգարում է կանոնավոր բանակին ու մոբին։ Հիմա այս մարդիկ կոչեր էին անում, մարդկանց ասում էին կամավորը, նշանակ, ի՞նչ է նշանակում, որ ենթադրենք Ռուբեն Մաթևոսյանը, որ ես չեն արդնացի, ասում էր, որ ես գնում եմ, նշանակում է մեկին զանգել է, չէ, ակնհայտ սենց է, չէ, ես էլ եմ կազմակերպական գործերի մասնակցել, գիտեմ ոնց է անում, չէ, զանգում է, կանչում են, ասում են, գիտեք ինչ, սենց մի հատ նախաձեռնում, պետությունից եկածող բանը, սա էլ միանգամից ելում է, հակտվում է, գնում է, կանգնում է, տեքստը տալիս են, նայում է, ծանոթանում է, խոսում է, չէ, հիմա, այսինքն ինչ է մտածել, ինքը մտածում, ենթադրենք ազնիվ է եղել, չէ, մտածում է, որ հայրենիքի պաշտպան իսկապես են պահնա, որ բա հիմա դուք չեք հասկացել այդ պատերազմը ոնց ա էլ է, այդ հայրենիքի պաշտպանությունը իրականում, թե հայրենիքը թշնամուն հանձնել էր, բա որ ձեր կոչով մարդիկ գնացել են, զոհվել են կամ հայտնվել են գերության մեջ, այդ նաև ձեր կոչով է, չէ՞ եղել, բա դուք դրա համար պատասխանատվություն չեք զգում, բա հիմա նույն չես զանգում, այդ քեզ զանգողին, այդ 44-ով մեկը քեզ զանգել է, չէ՞, հետ զանգես դրան, ասես լսի, դու ինձ զանգիր, կանչիր, ես եկա գնացի, կոչ արեցի, հիմա այդ գերիները, որ մնացել են, ախես գիշերը չեմ կարող քնեմ, այդ մարդը իմ մեղքով է պաստոնը գնացել հայտնվել գերության մեջ, ես լիարաբելորի կադրեր եմ ցույց տալի, ես դող ընկնում եմ, այդ մարդիկ իմ մեղքով, ես դրանց կոչ եմ արել, գնացել, մահացել են, ու այդ մարդիկ հայրենիք են կործը, հիմա այդ ով էր ինձ ասել, որ ես պիտի կամ դրա ակաշները պոկեմ, պայմանական էլի, կարող ուզում ես սիրի։ Այդ մի կողմից հրապարակ ավիրվում է, ծպտուն չկա, զանգել եմ ճարտարապետների միության, հայտարարություն են արել, Մկրտիչ, դե ինքը արդեն որոշել է, Մկրտիչ Մինասյանը արդեն որոշել է, որ ինքը դե հրապարակային չպիտի խոսի, բայց ինչ պիտի անես Մկրտիչ Մինասյան, ինչ որ մախինացիաների մեջ լինեք ես շինարարության մեջ, հա, անամոթաբար, դե խոսքը ոչինչ չի փոխում, ինչի չի փոխում, 30 տարի ձեր ուղեղները, հենց ձեր ուղեղները ժավելով լվացրեցին այն ժամանակ բաներ, ինչ պետք է լցրեցին, որ հիմա ասես լռեք ու նստեք, եթե նստեն հիմա ադրբեջանցիները, որ գան այդ ժամանակ սկի, չէ, գիտեք մի հասարակություն, որտեղ դուք անգամ քո 2 տարեկան 3 տարեկան երեխային մի հատ կոնֆետ ես տալի, բայց իրան չես ասում, գիտես, եթե դու ունես նայր, պիտի ունենա, եթե քեզ սա տրված է նայր, որտեղ սա մի մարմին է, հատկապես ես հայր եմ, կարողանում եմ քեզ տալ, բայց նա չունի հայր, որտեղ նաև իմ մեղքով, նրա մեղքով, նրա մեղքով, չէ՞, մի մարմին է, եթե դու այդպես չես դասիրակում, դու ձեռքը բռնած դեբիլավարի տանում ես, ասում ես, արի ես տոնածառի շուրջ, ավիրված հրապարակի շուրջ գնում եմ, կենթանու նման գոռում եմ, ոռնում եմ, ուրախանում եմ, չգիտեմ ինչի վրա, այս հասարակությունը, չգիտեմ, հիվանդ, աղճատված, աղավաղված, այսինքն մենք խորքային պատճառը հետևական խորքային բանկա, պետությունը հո ամեն, ես մի անգամ գրառում արել, ամեն ժողովուրդ չի, որ կարա պետություն են, աշխարհում ավելի շատ ժողովուրդներ կան, քան պետություններ, չէ, պետությունը դա հասարակության ինքնակազմակերպման բարձրագույն ստադիայում է ձևավորվում, այսինքն հասարակությունը պետք է ներքին այդ սոցիալական համերաշխության, արդարության, օրինականության, դիմադրողականության, քաղաքացական գիտակցության, ինչ որ մի համախմբվածության աստիճան պիտի ունենա, որ կարողանա պետություն ձևավորել, հակառակ դեպքում նույնիսկ ճակատագրով ստեղծված պետությունը դու քո ձեռով քանդում ես, հիմա ասենք օրինակ ես երեկ հրապարակել եմ այդ Նիկոլ Փաշտյանի նկարը, այդ որ ոստիկանները իրան այդ կարմիր պետավորները զեկուցում են, իրա կերպարը, չէ՞, ասենք իրա երկիրը օկուպացիայից մարդուն կանգնած, ասենք դա թշնամու երազանք է, ասում ես, նայում ես, ասում ես, Էրնեկ սա լիներ Ադրբեջանի ղեկավարը, ասենք դրանից մեծ ուրախություն, հրճվանք, դժվար է ապրել, քան որ իմանաս քո թշնամու երկրի ղեկավարը սա է, հիմա այդ հրճվանքը Ադրբեջանում ապրում են, չէ՞, նայում են, ասում են, լնդեք նայեք, սա սրանց ղեկավարն է, սրանց հավաքական կերպարը է ժողովուրդը, ու դա զվարճանում եք, ու դա անթույլատ, ասենք ես օրինակ ես չեմ հաշտվում, ասենք ես չեմ կարող հաշտվեմ այս իրականության հետ, այսինքն ես հասկանում եմ, որ կարա լինի պետության ղեկավար, որը ընդնում է ղեկավար, որպեսզի ինձ ծառայություններ մատուցի,
Ես չեմ կարամ մտեսնեմ թե նա ոնց է իմ ծննդավայրը, իմ քաղաքը, որտեղ ես սեփականություն եմ ու դրա հարկերը վճարել եմ։ Ինքը զրոյի ասնում ու շարունակում մնալ ղեկավար իմ հարկերի հաշվին, ապրում մի առանձնատ։ Հիմա նայեք, ասենք մամուլում տեղեկություններ կա, որ 500,000 դոլար տվել են նոր մեքենաներ են առել, որից մենակ 150,000 դոլար արժի իր կնոջ Աննա Հակոբյանի մեքենայի գինը։ Հիմա մեզ այսօր այս պահին, չգիտեմ որվա ընթացքում, վաղը մարդիկ են լսելու, չէ՞, որ հազարից ավել մարդ է լսելու։ Նրանց մեջ կլինեն մարդիկ, ովքեր բիզնեսով են զբաղվում։ Հիմա եթե մարդ առավոտի ցիրիկուն լուսը բացում, առավոտի շուտ իր բիզնեսով անում, ապրանքա ծախում, արտադրում, չգիտեմ, ամսե կան որ 1000 դոլար հասույթ եկամուտ ունենան իր, դա արդեն համարվում է ինչ-որ մի լավ բան, էլի 15, չէ՞։ Ուրեմն 150,000-ի մեջ կա 150 հատ 1000, այսինքն 150 ամսվա իր չարչարանքով, հարկեր վճարելով, կլիենտներ ունենալով, նեղություն քաշելով, պարտքեր ունենալով, վազվզելով, խոսալով, ձմերցու, տակ, շոգ, 150 ամս, 150 ամիսը, դա 12 տարի, այսինքն իր 12 տարվա չարչարանքով վաստակով ստեղծածը տալիս են մի հատ Աննա Հակոբյանի համար ավտո առնել։ Այն էլ այն դեպքում, ոչ թե որ Աննա Հակոբյանը ոտով է մնաց, չի կարում տեղ գնալ, բան, այլ ուղղակի ինքը ուներ, հիմա էլ ունի ինքը մի հատ 100,000-ից Toyota, Lexus-ը հիմա մեքենան, հիմա չգիտեմ, տենց մեքենա է։ Ազգային ժողովի զուգարաններն են։ Բայց մի հատ էլ ասում եմ, քանի որ Lexus-ի նոր մոդելը դուրս է եկել, այն նոր մոդելն են առնում իրա։ Ես ուզում եմ հիմա ընթերցեմ։ Հիմա ես որպես այս երկրի քաղաքացի չեմ կարա դա հանդուրժեմ։ Եթե մարդիկ կա, որոնք հանդուրժում են, ի՞նչ ասեմ։ Հիմա տեսեք, ես ուզում եմ ազգակործան պատուհասից մեջ բերում անել, այսօր խոսելա։ Ցեղաս հենց ձեր խոսքից բխեցնելով։ Ցեղասպանության սպառնալիքն ու վտանգը տարածաշրջանում, ես ազգակործանն եմ ասում, տարածաշրջանում դիտարկվում է որպես հրատապ կանխարգելման երևույթ ընդդեմ ցեղասպանության հանցագործության 7-րդ գլոբալ ֆորումի ժամանակ այսօր հայտարարել է Նիկոլը։ Վերջին շրջանում Լեռնային Ղարաբաղի հայության ներկայացուցիչների կողմից ահազանգվում է պոտենցիալ ցեղասպանությունը որպես սպառնալիք, ու ես կարծում եմ, որ այդ ահազանգներին մենք բոլորս ու միջազգային հանրությունը պետք է իսկապես լուրջ վերաբերվի։ Հիմա այս ազգակործանին, երբ որ լսենք, ասեն՝ մարդը տեսեք գիտակցել է, որ պիտի ցեղասպանեն։ Ուրեմն լսեք, սիրելի հանրություն, եթե մարդը գիտակցում է, չի տանում։ Մարդ եթե գիտակցում է, որ գործ ունի ցեղասպանի հետ, այն վերջին կոպեկը իր կաշին էլ սենց քերում է, պիտինք իր կաշին քերեն, այս բոմժը, տաներ վաճառել ու զենք գներ, այո, բայց այս տականքները ինչ են անում, նոր ավտոմեքենա, նոր շռայլություններ, շքեղ հարսանիքներ, շքեղ շրջագայություններ, միլիարդներ, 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 իրանց արդեն պտույտը միլիարդներին է հասնում, այս իրանց խաղադրույքն է, չգիտեմ ինչ, այսինքն ինչքան կեղծ, շինծու, զզվելի եւ սուտ է այս մարդու ամեն մի խոսքը։ Կառավարության նիստում հարցնում ասում, մեր արտաքին պարտքը ինչքան էր, 7 միլիարդ, այս ֆինանսների նախարարն ասում է, չէ, 10, այսինքն նախ ինքը չգիտի արտաքին պարտքը ինչքան է, այդ ասենք դրանից, երկրորդը իր մարժան, այսինքն շեղումը 3 միլիարդ դոլարի է, էլի, այսինքն դիքի կարա մի 3 միլիարդ դոլարի սխալ թույլ տա, էլի, այն էլ այն դեպքում, երբ որ ինքը դարձել է վարչապետ, արտաքին պարտք եղել է 6 միլիարդ, հիմա դարել է 10 միլիարդ, ընդհանրապես 4 տարում, տարին 1 միլիարդ պարտքա կուտակ է մեր պետության գլխին, որի մասին ինքը չի հիշում։ Ասենք Նիկոլ Փաշինյանը մինչև վարչապետ ելնել է, եղել է մի մարդ, որ ասենք իր հերթը, որ վաճառել է, եղել է 100 դրամ, չծախացի փողն է տվել է Միքայել Մինասյանը, չէ, այսինքն պիտի թողարկեն, ենթադրենք 10,000 օրինակ, Մինասյանն ասեց, մենք չենք, ծահա, իր ասած, որ չի երկվել, ասենք ծախվել է 7,000 օրինակը, այն 3,000 օրինակի փողը ինքը տվել է, չէ, այսինքն իր համար 300 բանը 3000-ի 100 դրամը, դա եղել է կարևոր փող, հակառակ դեպքում չէր էտ այդ մարդուց ուզեր, չէ՞։ Հիմա ինքը արդեն այնպես փողերի հետ գործ ունի, որ իր համար 3 միլիարդ է, 3 միլիարդ է, իր համար կարա այդտեն սխալվի, եւ ինքը հեգնում է, ղժում է, ծիծաղում այս ազգի վրա, որ հա դե ցեղասպանություն, բան, ցեղասպանություն ա ուզում անի, ու զենք ու իրա
Ասում Արցախի ժողովուրդը ցեղաս Արցախի ժողովուրդը եթերում ասում եմ, մենք ոչ մի զենք չունենք։ Արցախի ժողովուրդը ցեղասպանության վտանգի առաջ երկական է, պաշտպանության բանակը լուծարելուց հետո։ Բայց այն պատերազմից հետո որտեղ է գրած, որ Արցախի պաշտպանության բանակը չպետք է համադրել։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ միտեղ գրած է։ Հիմա որ ադրբեջանցիները ռուսների հետ պայմանավորվել են, ասում է սկաներ են դնում, ռենտգեն սկաներ են դնում, որ տենակ ինչա գնում Արցախ։ Որտեղ է դա գրած։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ գրած է, Ադրբեջանը երաշխավորում է բեռների, ուղևորների եւ տրանսպորտային միջոցների ազատ տեղաշարժը երկու ուղություններով։ Այսինքն ոչ բեռների, ոչ ուղևորների եւ ոչ էլ տրանսպորտային միջոցների սահմանափակման պահանջ նոր, նույնիսկ նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն հայտարարության մեջ չկա։ Այսինքն այնտեղ գրած չի բացառությամբ ռազմական նշանակության բեռների, բացառությամբ զինվորականների, բացառությամբ ռազմամթերքիչ, բացառությամբ զրահտեխնիկայի, չկա այդ սահմանափակում։ Բա դու ինչես վերցրել Արցախ, բա դու Արցախի պաշտպանության բանակը որ լուծարում էիր, որ ժամկետային զինծառայողներին հանում էիր, տեղը մարդ չէիր ուղարկում, բա մտածում էիր, որ Արցախի ժողովրդին թողնում ես անզեն, անպաշտպան, մի երկրի դիմաց, որ առավոտից իրիկուն, ասում են դրանց կոտորելու մասին, հիմա արդեն Արցախի պաշտպանության բանակը լուծարել ես, այդ մարդկանց թողել ես անզեն, անպաշտպան Ադրբեջանի դեմ, ասում Հայաստանի բանակը ավիրել ես, այս մարդկանց, այս մարդկանց բնաջեջում, այս միլիարդ տվել ես թուրքերին, մնացածը ավիրել ես, քո տհասը կանգնում է համեկի եթերում, ասում է ոչ մի զենք չեն գնել, քո տհասը դեգեներատը, քո դեգեներատը, այս եթե դինես չես առը, զենք չեք, զորը ասում է դեգեք ցեղասպանեք, ասում է ինքը ցեղասպան է, ես զենք չունեմ, զենքով անչեմ արել, բանակս ավիրել եմ, սա եկեք բանարեք, բայց կարևորը տոնացառու լամպի չէ, դա Պապիկյանի պաշտպանության նախարարը նշանակել, հենց է սպառնալիքներից մեր, դե Պապիկյան ասում է զենք չեն կարողաց, ասում է մենք բոլոր դռները թակում ենք, չեն կարող առնել, որպես կանոն ինչա պետությունների ղեկավարները, պաշտոնյաները պետք է իրենց հաջողություններով, չէ՞, ձեր։ Օրինակ Արադ Միրզոյանը գնում ասում է, մեզ չի հաջողվում բանակցություններին հաջողության հասնել, Պապիկյանն ասում է, մեզ չի հաջողվում զենք առնել, Նիկոլ Փաշինյանն ասում է, մեզ չի հաջողվում գերիներին վերադարձնել, ադրբեջանցիներին հետ մղել Հայաստաններում, մի չի, իրանք խոսում են միայն իրենց անհաջողություններին, ասենք Սուրեն Պապիկյանը ո՞նց կարա զենք առնի, պատկերացնու՞մ եք, ասենք հրետանային միջոցներ, բան Սուրեն, բանակ մարդ, ես ասել եմ, ես ասել եմ Սուրեն Պապիկյանին փողը տաս, ասես գնա երեխուտ համար պամպերսար չի կարա առնի, ես վստահ եմ դրա կնիկը իրան չի ասում երեխուտ պամպերսար, արդեն ձայնագրությունները կան, ասել տեղադրեք, որ ո՞նց է Շուշի քարվաճար հատվածում ադրբեջանցի սադրիչները գեներալ մայոր Անդրեյ Վոլկովն է ազի գալմեսնի տալեբ էր, ես շան ներեմ չափում եմ շները դայնոմար Yolun bağlanmasını görüp buradan kaydolma. Evet, şunları ես չեմ ուզում սա տարածել, որտեղ ես էլ եմ վազում սրա համար, այդ շները ասում են, որ մենք փակել ենք այս ճանապարհը, հիմա փակված է, ադրբեջանական ԶԼՄ-ները հայտնում են, որ Ռուսաստանի Դաշնության ՊՆ լրացուցիչ ուժեր է կուտակում ադրբեջանական սադրանքների վայրում, հիմա դուք պատկերացնում եք այն ազգակործան տականք թուրքը, որտեղ ինքը ասում է թուրք, Անդրանիկը հիմա ինչքան կանանգստանա, որովհետև բանա էլի Ռուսաստանի Դաշնության ՊՆ-ն բանա քայլան, չէ, իրանք ամեն ինչ հրավում են, որ հնարավորինս շուտ դուրս գան այդտեղից, եւ հիմա մենք խոսեցինք դրա մասին, պիտի ես կարծում եմ շատ բաներ հենց այստեղից է սկսում, նորից եմ ուզում կրկնել, պարոն Ղազարյան, երբ որ այդ դուք ասում եք, չէ՞, ես եմ ասում, կամ դուք էլ համաձայն եք, որ խաթարվել է ամեն ինչ, հա, այսօր առանց հայր այդքան երեխաներ կամ որդիքորսած եւ այլն եւ այլն, այս վշտի, այս տնքոցի, այս ցավի մեջ դու տանում ես քո երեխուն, ասես դե արի այս լամպիչկեն, ոչինչ ավիրել ենք, բան այս լամպիչկով էս տոնածառով, ուրեմն ինքը շատ բաներ խաթարվել է, դրան զուգահեռ երբ որ դու տեսնում ես այսպիսի զեղություն, շռայլություն, երբ որ այնտեղ 12000-ից 6000 այդ շեմի կանգնած էին, հա, ամուսնանալու, երջանիկ լինելու, ընտանիք կազմելու, եւ դու այս ամեն ինչի ֆոնին Դվին ռեստորանում Woman Տարթած Սարգսյան, հիմա լավ կներկայացնեք դուք, կարծում եմ, եւ կասեք, թե այսին զեղությունին շրջում հարցանեք կան արարողությունը, ով է սա, ովքեր են սրանք։ Ուրեմն սեպտեմբերի 13-ի եւ 14-ի զոհվածներից 3-ը դեռևս գտնվում են անհետ կորած, 13 հոգու մարմին Ադրբեջանը հայկական կողմին է փոխանցել 20 օր ներողություն, 2 ամիս հետո, նրանց փոխանցելուց հետո դե պարզա, որ պետք է իրականացնեին նույնականացում,
Քնչական կոմիտեն, որ հայտարարություն տարածեց մամուլի խոսնակը, այդ նույնականացումը ավարտվել է, եթե չեմ սխալվում, անցած 5-7-ի թե ուրբաթորը։ Այսինքն այդ ժամանակ նոր մասունքները փոխանցվել են հարազատներին։ Դա նշանակում է, որ մեր զինվորականների հուղարկավորությունները հիմա են տեղի ունենում այս օրերին։ Այսինքն այն համեմատությունը, որ բերեցի Մերոս գյուղում, Երևանի առաջը, նոր որտեղ նոր են հանձնել հարազատները։ Այսինքն դա ինձ իմ համեմատությունը երևակայական չի, էլի որ տունը դագաղա դրած, դու խրախճանք ես կազմակերպել, դա ուղիղա։ Ընդ որում զոհվածի զինվորի, որը որ դժբախտ պատահարի զոհ չի, էլի որը զոհվել է հայրենիքի պաշտպանության համար։ Հասկանում եք ինչ անարգանք է նրանց նկատմամբ, ու դրան զուգահեռ այդ նույն պաշտպանության նախարարը քավորնա մի հարսանիքի, շքեղ հարսանիքի, մի հարսանիքի, մի մարդու, որը մարսպետի պաշտոնում հայտնվել է մի սկանդալային պատմության մեջ, զինվորականի փող գնդապետի մահվան ջիրանների մեջ, մինչև հիմա կոմայի մեջ է, ու ասենք այդ մարդու դեպքի առիթով գլխավոր հերոսի հարսանիքի քավորը պաշտպանության նախարարն է, հարսանիքն էլ որտեղ է, Դվին Music Hall-ում, Դվին Music Hall-ում հիմա եթե ասենք գնաս մի հատ հարսանիքի համար պայմանավորես մի աթորի արժեքը, որ մենակ սնունդ, խմիչ, սալատ 40,000 դրամ եթե չեմ սխալվում։ Հիմա եթե այդ հարսանիքը ունենա 400 հյուր, այդ էլ չեմ ասում երաշտական ձևավորումը, չգիտեմ, անակնկալները, իրանց նվերները մնացած տեսանկարը անում եւ այլն։ Ու դա անում է մի մարդ, որը 2018 թվին առաջին անգամ ոչ թե պաշտոնած բան, այլ աշխատանք ունեց, ասենք Տրթած Սարգսյան իր կյանքում առաջի աշխատանքը, որ տնից գնացել է աշխատանքի, դա եղել է Վայոց ձորի մարսպետ, ու այդ պաշտոնում ինքը հայտնվել է այդ դեպքի կիզակետում, ու դրանից հետո իրան ոչ թե պատասխանատվության չեն ենթարկել, ոչ թե պատժել են բան, այլ ինքը դարձել է ԿՊ-ի աշխատակազմի ղեկավար, դարձել ազգային ժողովի պատգամավոր, իրեն պաշտպանող, իրեն արդարացնող իրավաբանը, փաստաբանը դարձել է Վայոց ձորի մարսպետ, եղբայրն էլ մարսպետի տեղակալ։ Այսինքն կոռուպցիայի ամենաթողության, չգիտեմ, մի ամբողջ համադրությունը ամբողջացածա Տրթատի այդ կլոր կերպարի մեջ, ու այն օրը, որ դուք ձեր գյուղում, գնացել եք զինվորականի թաղման, այդ օրը Տրթատի հարսանիքին պաշտպանության նախարարը եղել է քավոր, այն նախարարը, որը իր երեխու համար պամպերս չկար առնի, ու ասում է, որ զենք չեմ կարող անել, այո, ասում է, ես զենք չեմ կարող անել, հիմա եկել են սահմանին կանգնած են, քարապատկել են իրան զենքը, զորավարժություններ անում են, եւ ինքը հայտարարում է, դե իրանց քիչ էր Թուրքիայից էլ մի հատ F-16 բան, ինչ պակասում ազ, ասենք այդ F-16-ը էտի միայն ինքնաթիռ չէ, համակարգի չէ, այլ անում են օթնդավից, նորմալ հասարակության մեջ այս մարդկանց չասեմ ինչ կանեի, միշտ տեղի ունենար էլի նորմալ հասարակության մեջ, բայց մենք չէ, այսպես ինքնական բան ձևով շարունակում են գնալ, եւ այս բոմժը, այս հենց հատուկ ձեզ եմ ասում, ինչ էր անունը, Տրթած Սարգսյան եւ քո բոմժ եղբայրը, հատուկ այս բառը ձեր համար ինչու, որտեւ ինձ ինֆորմացիա եկավ հասա, որ այս բոմժերը զբաղված են նրանով, որ ամեն ինչ անեն, որ հայերի ակումբը չգործի, որ այստեղից խոսք չլինի, մտածում են, որ ինչ որ գովազներ կա, ես այդ գովազներով, չգիտեմ, ապրում եմ, շնչում եմ, այ բոմժեր, որ եթե ես մի կոպեկ էլ չունեմ, ես իմ երկրի կռիվը տալու եմ, այ բոմժեր, դուք հասկանում եք, սրանց համար հայրենիքը, այսինքն եթե դու բան չունի, ինչ որ ֆինանսական քեզ նեղություն տվեցի, վերջ, մենակ ֆինանսական չի, ֆիզիկական, լսեք այս բանը, էդ իմ դեպքի հետ կապված է, մամա շատ կարևոր, ես առաջիկա այս շաբաթվա ընթացքում այդ մամուլի ասուլիս կանեմ, իհարկե փակեմ այդ թեման, էլ իմ դեմ իրականացրած բռնուց, Հովի Գաղազարյանը երկու առաջ, 3-4 առաջ ուրի ինչ ասել, ինչի՞ եմ դրան ցիտում, ասենք դա որ ասում է տան խոսքը երեխուս լսի, չէ՞, հա, հիմա դրանց ներքին խոսակցությունը միշտ ինքն է ասում, ով ասում անդիմադիրների նկատմամբ բռնությունները, որ ծեցի են, ասում է, որ իրանց խելոք պահեն, չենք ծեցի, այս մարդը հիմա ազատ շրջում է, չէ՞, դեպուտատը, խելոք, բայց որ մենք հիմա մի բառ ասենք, բայց որ ասենք խելոք չես պահում, մենք ուրիշ խայտառակություն, ես էլ արդեն անդիմության հետ կապված, երբ որ մի հատ ինչ որ անցկա այդ քնչականի պետ, ինչ էր նրա անունը, Գրիգորյան,
Հայկ Գրիգորյան։ Հայկ Գրիգորյան։ Ուրեմն այս Հայկ Գրիգորյանը անդամ քնչականի պետ, քնչական կոմիտեի, չէ՞, քնչական կոմիտեի նախագահներ։ Ուրեմն այս Հայկ Գրիգորյան կոչեցյալը իշխանաթուրքական հեղափոխությունից հետո որ Հայաստանում տեղի ունեցավ, բոլոր այլանդակետ գործերը, տերորը քնչական բոլորի նկատմամբ, չէ՞, այդ նախքին պաշտոնյաներ կլեն, հրամ կազմ կլեն, նախագահներ կլեն, չգիտեմ ինչ, այս մարդն է կազմել, չէ՞, այս մարդու կոմիտեի, քնչական կոմիտեի, հիմա այս մարդուն ինչ որ մեկը կա անդիմությունից, պետք է բացահայտվի, ես չգիտեմ, մեկը չի, մեկն է, երկուսն է, երեքն է, Հայաստան Դաշինքը ամենայն դեպս ասեց, ես չեմ քննարկում, հիմա մի հատ եկեք կողնորոշվենք, մյուս Դաշինքից, այդ ովքեր են եղել, սա պետք է բացահայտվի, այսինքն դու ձայն եք տալի բանի մի մարդու, որ ամեն ինչ արել է, և հիմա էլ ներեղություն չի խնդրել, գոնե Վանեցյանը ինչ-որ քայլեր արեց, պայքարում է, ներեղություն է խնդրել, ներեղություն էլ չի խնդրում, որ ինքը ինչ արել, մի հատ էլ պաշտոնը բարձրացնում է, և ինչ-որ ընդդիմադիրներ իրան ձայն են տալիս, դիկին Թոմասյան ջան, առաջադրվել է գլխավոր դատախազի տեղակալ զինվորական դատախազի թեկնածու, եղել է միակ առաջադրվածը, հետո իր գործարքի է գնացել քաղաքական ԿՊ-ի հետ, իր թեկնածությունը հանել է և ԿՊ-ն է իրան առաջադրել ԲԴԽ-ի, այսինքն ինքը ԲԴԽ-ի անդամի պաշտոնում առաջադրվել է ԿՊ-ի կողմից, հանելով իր թեկնածությունը զինվորական դատախազի պաշտոնը, այսինքն գնացել է գործարքի, հիմա եկել է քվեարկության, ստացել է 75 կողմ ձայն, ԿՊ-ի բոլոր պատգամավորները միասին, եթե իհարկե բոլորը ներկայ են եղել գործողումների սեզոնում, ոչ մեկի գործողման չի եղել, բոլորը կողմ փակ գախնի այլ ընդ չես կարի համառասման, անգամ եթե իրանք բոլորը ներկայ են եղել, բոլորը կողմ են քվեարկել, այս մարդը ստացել է լրացուցիչ 4 կողմ ձայն, Հայաստան Դաշինքը ասել է, որ մենք չենք մասնակցում քվեարկության ու չեն մասնակցի, այսինքն այս պատգամավորներին պետք է այս ցանկից հանել, պատիվ ունեմ խմբակցությունից, Աննա Մկրտչյանը ասել է, որ ինքը չի քվեարկել, կարելի է վստահել իր ազնվությանը, հա, ասենք դժվար, ասենք քվեարկած չլինի, չգիտես փակ գախնիա չի երևում, բայց դժվար է էլի, մարդը կանգնի ասի ու սուտ ասի, ես դրան իր խոսքին հավատում եմ, նշանակում է մտակումնաշ 4 եւս 4 առնվազն պատգամավոր կողմ են քվեարկել, հիմա խմբակցության ղեկավարը ասում է, որ Հայկ Մամիջյանը, որ մենք քվեարկությունը ազատ ենք թողել, հիմա այսինքն ստացվում է, որ երբ որ իրանք Քրչի մտոք։ Երբ որ իրանք պաստոր են խղճի մտոք են քվեարկում, ԿՊ-ի օգտին են քվեարկում։ Տեսա ստացում։ Եթե իրանք ազատ են թողնում, պիտի պարը, պիտի պարը։ Հա, եթե ազատ են թողնում, իրանք ԿՊ-ի տեխնատության օգտին են։ Այն որում սկսել են խղճի մտոք առաջնորդվել պատգամավորները այն դեպքում, երբ որ ես նաև 2022 թվականի օգոստոս 2-ից ասում ենք, ձեր մեջ գոնե մեկը խղճի մտոք պատրաստա, վարչապետին անվստահություն հայտնելու նախաձեռնություն ցուցաբերի։ Մինչև հիմա ոչ մեկ այդ նախաձեռնությունը չի ցուցաբերել, ասում են, որ դա պետք է խմբակցությունով այդ որոշումը կայացնեն, Հայկ, իրանք էլ այդ խմբակցությունը, այսինքն ոչ մեկը չի կայացրել, ու նաև ինչով էին բանանում, չէ՞, հակափաստակում, ասում են, եթե այդ գործընթացը սկսենք չհաջողվի, հանկարծ անվստահություն չլինի, 6 ամիս մենք այդ հնարավորությունից զրկված ենք ընկնելու, օգոստոսի 2-ից մինչև այսօր անցել է 4 ամիս 10 օր, մնաց ընդամենը 2 ամիս, ընդ որում դեկտեմբերն ու հունվարը, ես ուզում եմ իմանալ, այդ իրանք ի՞նչ էին ուզում անեին, որ այդ հանկարծ ցախողումից կարողա իրանց գործերը ծրագրեր, ո՞ր ծրագրերն էր շեղվում, ինչից էին հետ մնում, բայց երբ որ նաև ի՞նչն է հետաքրքիր, չի ասում, որ եթե մենք վարչապետի մեր տեխնացուն առաջադրենք, իրանք չնայած ԿՊ-ի հետ ոչ մեկը ոչ մի խոսակցություն քննարկում չի ունեցել, բայց ասում են ԿՊ-ականները այդ տեխնացուին չեն ընտրի, բայց պարզում է իրանք կընտրեն ԿՊ-ի տեխնացուները, բայց ԿՊ-ն չի դրում իրանց տեխնացուներին, սա շատ վատ նշան է, շատ վատ նշան է, որը կարծում եմ, որ այո, պետք է յուրաքանչյուր ասի, թե ինքը ոնց է քննարկել և պարզաբանել է, շատ լավ, ավարտենք, հա, շնորհակալություն պարոն Ղազարյան, մենք շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, ես իմ հաջորդ հյուրին եմ հրավիրում, մինչ այդ ինչ էի ուզում ասել, շնորհակալություն պարոն Ղազարյան։